Սոլովյովի հայտարարությանը Հայաստանի պատասխանը համարժեք էր, ըստ ձեզ, Կոպիրկինը կանչվեց ԱԳՆ, բողոքի նոտա ներկայացվեց, ինչ եք կարծում, դա համարժեք պատասխան էր։ Կարծում եմ լավ պատասխան է, մենք մի բան էլ ավել պետք է անենք, պետք է մեր մուլտիպլեքսից հանենք ռուսական այդ երեք հեռարձակվող ընկերությունները, ալիքները, որովհետև նախ իրենք գործում են մեր օրենսդրության հակասող տրամաբանության ներքո եւ հետեւաբար իրենք պետք է դադարեցվեն։ Բացի դրանից, կարծում եմ, այստեղ քրեական վարույթ նախաձեռնելու նաեւ հատկանիշներ կան, որովհետեւ սա կոնկրետ տեռորիզմի մասին է։ Ահաբեկչություն է նա քարոզում եւ ընդհանրապես պետք է գտնել այն բոլոր մարդկանց, ովքեր որ սատարում են եւ երկրորդում են եւ տարածում են Սոլովյովին եւ ասում են՝ այո, մենք սպասում ենք, եկեք, իրենք բոլորը հանցագործներ են։ Իրենք բոլորը կանչում են մեկ այլ պետություն, որպեսզի այստեղ ռազմական հանցագործություններ իրագործեն։ Եվ հետեւաբար մենք պետք է շատ լուրջ, պետությունը պետք է տեղում լինի, պետությունը համը իրենք պետք է զգան եւ իրենք պետք է պատասխանատվության ենթարկվեն։